Անցնող շաբաթվա մարզային նորություններով եթերում Լոռու մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Այս թողարկման ընթացքում դիտեցեք. Կառուցապատվում են Թումանյանի տարածաշրջանի համայնքները, նորոգվում է Հաղպատի մշակութային կենտրոնը, Սայդնովայի անվան միջնակարգ դպրոցի մարզադահլիճը, կառուցվում է Հակվու համայնքային կենտրոնը, մարզպետը կրկին տարածաշրջաններում է, Լոռու զբոսաշրջային զարգացման հեռանկարները ֆրանսիացի գործընկերների աչքերով, քաղաքացիները բողոքում են մարզպետին և ակնկալում նրա աջակցությունը, գերմանացիները կօգնեն Լոռու բուժ հաստատություններին, և օրվա հերոսները ոստիկաններն են։ Այս և այլ նորություններ հաղորդաժամի առաջիկա կես ժամվա ընթացքում, մինչ հաղորդման հիմնական թեմաներին անցնելը, սակայն մանրամասներ այսօր մարզպետի հրավիրած աշխատանքային խորհրդակցության մասին։ Երկու շաբթի առավոտ է ու մարզի ղեկավարը շտապում է լքել աշխատասենյակը, ուղղությունը նիստերի դահլիճ, աշխատանքային շաբաթվա մեկնարկն է դրվելու, վարչությունների պետերը պատրաստ են ամփոփելու նախորդ շաբաթն ու նոր հանձնարարականներ լսել, դրանցից առաջինը ուշադրություն դարձնել համայնքներում բազաների վարմանը, բազաների անճշտությունները շատ հաճախ խնդիրներ են առաջացնում կապված թե դոտացիաների ստացման, թե եկամուտների հավաքման հետ։ Այս պահի դրությամբ մարզում 36.5 միլիոն սեփական եկամուտ է հավաքվել, սա նախորդ տարվա 46%-ն է, այլ կերպ ասած թիվը պլանից եթե 50 միլիոնով ասել, որ ամեն ինչ լավ է, այս առումով սխալ կլինի։ Եթե հետևողը, եթե աշխատում է, ու չեն ձանձրանում անհատների բանը խոսելուց, արդյունքների հասնում, եթե ոչ, մենք ինքներս պասիվաց անք, ինքներս ասին, այդ է մի մարդ ու քանի անգամ կարելի նույն բանը ասել, իմացեք, որ այդ մարդը դրան է սպասում, որ պետք է ասեք, որ կատարի, ուրեմն պետք է ասեք, որ կատարի, ի՞նչ տարբերակ չունի։ Եթե մի մարդ դրսից գա ու մեր սեփական եկամուտների աշխատանքը նայի սպանակների, հնես տպավորություն կստանա, որ մենք սեփական եկամուտների առումով աշխատում ենք մենակ մի օր, դա թոշակի ու նպաստի օրն է, մենակ այդ օրը մուտք ունենք, իսկ ապսվա 30 օրվա ընթացքում էլ ոնց եղա, որ մենակ մի օրում մենք ի վիճակ ենք այդքան 1000 գումար հավաքել, բացառում էլի, դե համակի ղեկավարը հստակ իմանա, չեմ ասում գյուղից կտրվի, գա ամեն օր քաղաք 5-10,000 դրամ վճարի, բայց շաբաթում եք 10 օրում եք գոնե պարտավոր եք բերի այդ վճարումները կատարել։ Հերթը հրատապ ծրագրերի մասին խոսելուն է։ Քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանը ներկայացնում է աշխատանքների ընթացքը, ամեն ինչ անցնում է հարթ, շինարարությունը ընդանում նախատեսված բոլոր օբյեկտներում։ Նալբանդյանը հանձնարում է շտապողականություն չցուցաբերել մի գործը երկու չանելու համար, այլ հարմարվել եղանակի հետ, հատկապես որ ժամկետներում տեղավորվում են, առարկայական օլիմպիադաների հանրապետական փուլն է ընդանում։ Մարզի դպրոցականները ռուսաց լեզվից վերադարձել են 2/3 տեղով և գովասանագրով, հաջորդը հայերենն է։ Ապրիլի 20-ը հայտարարվել է շաբաթօրյակ պարտադիր է մարզ պետանի ենթակառույցների բոլոր աշխատակիցների ակտիվ մասնակցությունը։ Անցնող շաբաթ մարզպետը Թումանյանի տարածաշրջանում էր, որտեղ ծանոթացավ Հաղպատի մշակույթի պալատի վերակառուցման ծրագրին։ Քաղաքաշինության վարչության մասնագետների ուղեկցությամբ Արթուր Ալբանդյանը եղել է Աղթալայում, Օձունում և Հագվիում, ծանոթացել 4-րդ հրատապով իրականացվող աշխատանքների ընթացքին, իսկ մարզպետի հանդիպումներին էլ հետևել է մեր թղթակից Մերի Կոլոլյանը։ Շաբաթվա մեջ 1-2 աշխատանքային օր մարզպետն անցկացնում է համայնքներում տեղում ծանոթանում եղած խնդիրներին ու ընթացող շինարարական աշխատանքներին։ Այս անգամ աշխատանքային այցով մարզպետը Թումանյանի տարածաշրջանում է։ Առաջին այցելությունը Հաղպատ համայնք էր, որտեղ պետական հատկացումներով հիմնանորոգվում է գյուղի մշակույթի կենտրոնի շենքը։ Ընդհանրապես վերջին տարիներին մարզում լուրջ ուշադրություն է դարձվում մշակութային հաստատությունների նորոգմանը, խմբերի ու խմբակների համար գույքի ու տարածքների ձեռքբերմանը։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, արդեն 15 միլիոն դրամ է հատկացվել 4 հրատապի ծրագրից, բացի այդ այժմ նաև կառուցման փուլում է Հարթագյուղի և Արևաշողի մշակութային կենտրոնների շենքերի շինարարությունը։ 1-2 տարի առաջ է շահագործման են հանձնվել Գյուլաքարակի, Լեռնապատի ու Շիրակամուտի մշակութային կենտրոնները։ Հաղպատի գյուղամիջում գտնվող այս շենքում տեղակայվելու են գյուղապետարանը, հայփոստի բաժանմունքը, բուժկետը, գյուղապետարանը, նախատեսում է նաև նոր շախմատի ու պարի խմբակներ բացել։ Համայնքային կենտրոնը մեր շատ հեռու է հիմա։ Բնակիչը եթե այն հեռու թաղամասից պետք է գա հասնի համայնքային կենտրոն, համարը 3 կիլոմետր ոտով քայլում է, իսկ սա կենտրոնում ագյուղի բոլորին հարմար է։ Շատ լավ աշխատում են, լավ օգտագործում են, դրանից հետո լավ կազմակերպեն, համերգներ կլեն։ Շինարարական աշխատանքներն իրականացնում է Կանակասահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Աշխատանքները սկսել են մարտի 25-ից, այժմ ավարտված են ապամոնտաժման աշխատանքները և սկսված են արդեն վերակառուցման աշխատանքները, որտեղ ընդգրկված է 17 մարդ։ Զբոսաշրջության զարգացման գործում կարևոր այս ծրագրից բացի Հաղպատում 1-ալ շինարարական ծրագիր է սպասվում, շուտով կսկսվի նաև դպրոցի վերանորոգման ծրագիրը։ Սոցներդրումների
հիմնադրամով եւ համայնքի ներդրումով պետք է դպրոցը կարծում եմ միջև նոյեմբեր, դեկտեմբեր անպայման կավարտենք։ Աղբատը կունենա միայն խմելու ջրի խնդիր, մենք կփորձենք անդրադառնալ նաև այդ խնդիրներին։ Մարզերի համաչափ զարգացման 4-րդ փուլով Ալավերդի քաղաքում վերանորոգվեց նաև Թումանյան փողոցի փլված հենապատը։ Իրականացված աշխատանքներին տեղում ծանոթանում է Լոռու մարզպետը։ Այնուհետև Արթուր Ալբանդյան ու մարզպետարանի համապատասխան մասնագետները այցելեցին նաև Սայատ-Նովայան վան համարու դպրոց, Հարազատ դպրոցում մարզպետին ընդունում են առանձնահատուկ ջերմությամբ, նրա հետ կիսվում իրենց ուզող խնդիրներով։ Դպրոցի մարզադահլիճի նորոգման հարցով տնօրենը 13 տարի շարունակ դիմում էր տարբեր կառույցների։ Մինչև հիմա ամեն տարի ինչքան մարզպետ ա եղել երրորդ մարզպետն Ալբանդյանը, ամենքին մի 3 գրություն ունեմ ուղարկած, օգնություն եմ խնդրել, վերջապես պարոն Ալբանդյանը ի կատարածեց իմ խնդրանքը շատ անհրաժեշտությամբ, այս պահի դրությամբ մեզ առողջ սերունդ տալա պետք։ Ամբողջովին փոխվել է մարզադահլիճի տանիքը, փոխվել է հատակը, աշխատանքները սկսել են դեկտեմբերին։ Ձմռանընթացքում կատարած աշխատանքները որակի վրա չեն ազդել, ասում է շինարարը։ Դպրոցի մարզադահլիճի հիմնանորոգման համար պետական բյուջեից շուրջ 30 միլիոն դրամ է հատկացվել։ Դեկտեմբերին սկսել ենք, տանիքը վերակառուցել ենք արդեն, տանիքը վերջացրել ենք, մեր ներքին հարդարման աշխատանքներն են։ Մարզպետի հաջորդ այցելությունը Սանահին գյուղական թաղամաս էր, որտեղ հրատապ ծրագրի 4-րդ փուլով իրագործվում է սանահնեցիների վաղեմի ցանկությունը։ Շուրջ 1 ամիս անց սանահնեցիները վերջապես խմելու ջուր կունենան։ Այս նպատակի համար հատկացվել է շուրջ 25 միլիոն դրամ։ Շինարարական աշխատանքներն իրականացվում են բավականին բարդ տեղանքում։ Ընդհանուր առմամբ 3.5 կիլոմետր նոր ջրագիծ է կառուցվելու։ Այս ծրագրի շնորհիվ ժամանակավոր աշխատատեղ են ունենում նաև տեղի մասնագետներն ու բանվորները։ Բացի այն, որ այստեղ աշխատանքներ է տալիս կազմակերպությունը, շահում, մի կողմից էլ սա աշխատատեղը տվյալ հողի ջրի մարդկանց համար։ Հագվի համայնք մարզպետի նախորդ այցելությունից անցել է ընդամենը 1.5 ամիս, սակայն ակումբի խարխուլ շենքի տեղում արդեն երկհարկանի շինություն է կանգնեցված, աշխատանքները մեկնարկել են փետրվարին։ Շենքը շինարարները համայնքին կհանձնեն հունիսին, շինարական աշխատանքների համար 30 միլիոն դրամ է հատկացվել կրկին պետական միջոցներից, իսկ ավելի ճիշտ մարզերի համաչափ զարգացման ծրագրով։ Այսօրվա շինարական բոլոր նորմաներին համապատասխանում է, երևի ոչ թե այս գյուղում, այս շրջակա գյուղերում սենց ամուր ժամանակակից շենք չի կառուցվել։ Ընթացող շինարական աշխատանքների տեմպերը մարզպետին գոհացնում է, իսկ որակյալ շինություններ համայնքներին հանձնելը մարզպետի առաջին պահանջն է։ Կան օբյեկտներ, որտեղ իրոք շինարարությունը բարձր որակով էր, հատկապես առանձնացնեմ Հաղպատը եւ Հագվին, Սանահինում դեռ աշխատանքները այնքան էլ չեր երևում։ Հագվում կառուցվող համայնքային կենտրոնի շենքն ունի հետաքրքիր ու ազգային ճարտարապետությանը բնորոշ տեսք։ Սա թերևս փոքրիկ գյուղում պետական միջոցներով կառուցված հասարակական նշանակության եզակի շինություն է իր գոյության ընթացքում։ Իդեպ վերջին 2 տարվա ընթացքում մարզի շուրջ 2 տասնյակ համայնքներում կառուցվել եւ կառուցման փուլում են գտնվում նման կենտրոնների շենքեր, որտեղ տեղավորվելու են գյուղապետարանները, գրադարան, անհրաժեշտության դեպքում նաեւ բուժկետը։ Կլինեն նաեւ նոր փոքր դահլիճներ հանդիպումների եւ քննարկումների համար։ Մարզի 50-ից ավելի համայնքներում այժմ ընթանում են 4-րդ հրատապի ծրագրերը, սպասվում է նաեւ հրատապ ծրագրերի 5-րդ փուլ։ Մարզպետի խնդրանքով պետական բյուջեից կառավարության որոշման համաձայն Վանաձոր քաղաքի փողոցների ասֆալտապատման համար 300 միլիոն դրամ հատկացվեց օրեր առաջ։ Գումարը տրամադրվել է հրատապ ծրագրերի 5-րդ փուլի շրջանակում։ Մենք մի փոքր առաջ ենք ընկել եւ Հայաստանի Հանրապետության նախագահային խնդրանքով դիմեցին, որպեսի պետական բյուջեից Վանաձոր քաղաքի համար ասֆալտապատման գումարներ տրամադրեն։ Գիտեք, արդեն կառավարության որոշում է կայացվել եւ Վանաձորին 300 միլիոն դրամ գումար են հատկացվել, այս գումարները հատկացված է կոնկրետ 5-րդ հրատապից։ Մենք այդ 300-ի մասով պակաս կստանանք 5-րդ հրատապին եւ բնականաբար Վանաձորի ասֆալտապատման աշխատանքները արդեն իրականացված կլինեն։ Իսկ մարզի մյուս համայնքներում արդեն իսկ քննարկում են հրատապ ծրագրերի 5-րդ փուլում սպասվող աշխատանքների ծրագրերը։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, մարզպետարանի ժամ։ Լոռու մարզպետարանում տուրիզմի զարգացման ծրագրեր վերջերս հաճախ են քննարկվում։ Լոռին և մասնավորապես Թումանյանի տարածաշրջանը զբոսաշրջության մեծ ներուժ ունի։ Բազմաթիվ կազմակերպությունների հետ փնտրվում են համագործակցության եզրեր այն հաշվով, որ հնարավոր լինի օգտագործել թե զբոսաշրջային և թե ամառային հանգստի հնարավորությունները։ Ֆրանսիական Ռոնալդի տարածաշրջանի Աֆրատ տարածքային զարգացման գործակալության ներկայացուցիչների այցը նպատակ ուներ հանդիպել Լոռու մարզպետի հետ և ևս մեկ անգամ քննարկել զբոսաշրջության զարգացման ուղղված համատեղ ծրագրերը։ Thank you.
Հյուրերը տեղեկացրին, որ իրենց հիմնական նպատակը Ռոնալդի կողմից իրականացվող ծրագրերն իմի բերելն է, դրանց արդյունավետությունը ապահովելը, որպեսզի ֆինանսավորված ծրագրերն արդյունավետ լինեն։ Կենտրոնը զբոսաշրջիկների վերապատրաստման տեղեկատվական կենտրոնների աջակցության լավ փորձ ունի։ Շարունակում ենք թողարկումը։ Սահմանված կարգի համաձայն անցնող շաբաթ մարզպետի հերթական ընդունելության օրն էր։ Տարբեր տարածաշրջանների ժամանած մի քանի տասնյակ քաղաքացիներ մարզի ղեկավարին դիմում են ամենատարբեր հարցերով՝ լուծելի և անլուծելի։ Օրինակ քաղաքացիներից մեկը խնդրում է իրեն ժամանակից շուտ կենսաթոշակի ուղարկել։ Յուրաքանչյուր ամսվա 5-7-ին մարզպետանում ծանրաբեռնված օր է մարզի ղեկավարը լսելու է ոչ միայն համանքային նշանակության, այլ հաճախ նաև անձնական բնույթի խնդիրներ։ Մարզպետի ընդունելության օրն է նախապես գրանցված քաղաքացիների թիվը մի քանի տասնյակից ավել է, բայց հերթն ու խոսքը կհասնեն բոլորին։ Այն, որ ոչ բոլորի համար է դրական պատասխան հնչելու, բնակիչները գիտեն։ Հաճախ գիտեն նաև, որ իրենց խնդրով սխալ հասցեով են եկել, բայց այնուամենայնիվ փորձում են։ Բնակիչներից մեկն օրինակ տանիքների բարեկարգման հարցով է եկել։ Մարզպետը չի զլանում հիշեցնել, որ սրանով զբաղվում են քաղաքացիները, կապետանները, համատիրությունները։ Փոքրիկը բուժման կարիք ունի երիտասարդ մորն էլ, մարզի ղեկավարը շտապում է հիշեցնել, որ մինչև 7 տարեկանը երեխայի բուժումն անվճար է, մայրաքաղաք հասնելու համար գումարն էլ մարզպետանի կողմից կտրամադրվի, մայրը շտապում է դիմում գրել։ Մարզի ղեկավարը հասցնում է լսել հոգատար տատիկին, որ թորի փոխարեն եկել է աշխատանք խնդրելու, պապիկին, որ առողջական գնալու մեծ ցանկություն ունի։ Հարցերի շարքում նաև տարածքների հետ կապված վեճեր են, երբ տարածքները կողմերի համար կռվախնձոր են դառնում։ Այս դեպքում մարզպետը խորհուրդ է տալիս ընտրել իրավական ճանապարհը, դատական կարգով արդարության հասնել։ Երբեմն ընտանիքով ընդհանուր հայտարարի չեն գալիս և որոշում, որ մարզի ղեկավարը կարող է իրենց խնդրին արդարացի լուծում տալ, հաճախ էլ պահանջում են այն, ինչ օրենքով պարզապես անհնար է։ Նախկին աշխատանքին վերադառնալու աշխատանքի տեղավորման հարցերն էլ քիչ չեն։ Այս դեպքում էլ պատասխանը մեկն է՝ մարզպետանը աշխատատեղ ստեղծող կառույց չէ։ Սակայն հնարավորության դեպքում չի բացառվում այս կամ այն մրցույթին բնակչի մասնակցությունը, իսկ գերակշռողը սոցիալական խնդրանքներն են՝ դրամական աջակցություն հիմնականում իրենց կամ հարազատների բուժման համար։ Այս դեպքում կարվի հնարավորության սահմաններում ամենը։ Շատ կարիքներ ունենք հոգանում, ցանր հիվանդեմ տանը պահում և աշխատանք էի խնդրում, որպեսզի կարողանամ կարիքները որոշ չափով հոգալ։ Հերթագրված բնակիչների մի մասն առաջին անգամ չէ, որ այստեղ է, նրանց շատերին մարզպետանը տարբեր առիթներով աջակցել է։ Մարզպետը ոչ միայն նրանց խնդրին է ծանոթ, այլ հաճախ նաև դեմքով է ճանաչում ընդունելության հիմնական մասնակիցներն են։ Սակայն մարզպետանն ու մարզի ղեկավարը միշտ չէ, որ իզորու են գոհացնող պատասխան տալ նրանց, օրինակ այն մարդուն, ով ուզում է ժամանակից շուտ թոշակի անցնել։ Աննա Պեչենևսկայ, Արտակ Բրուտյան, մարզպետանի ժամ։ Գերմանիայի Էրլագեն քաղաքի միջուկային բժշկության ինստիտուտի պրոֆեսոր Կուվերտի հրավերով Վանաձորի բժշկական կենտրոնի տնօրեն Մհեր Մարգարյանը, զարգացման ծրագրերի գծով փոխտնօրեն Արթուր Համբարյանը երկշաբաթյայցով եղել են Գերմանիայում, հանդիպել և համագործակցության պայմանավորվածություններ ձեռք բերել գերմանական մի շարք առողջապահական կազմակերպությունների ղեկավարների հետ, պատմում է Աննա Պեչենևսկայան։ Վանաձորի բժշկական կենտրոնի համագործակցությունը Գերմանիայի առողջապահական կազմակերպությունների հետ սկսվել է 2009-ից Մյունխենի Շտերնստուդեն կազմակերպության աջակցությամբ բժշկական կենտրոնի մանկական վերակենդանացման բաժանմունքը հագեցվել է բուժսարքավորումներով, կահավորվել է մանկական բաժանմունքին կից ճաշարանը։ Այցի շրջանակներում առաջին հանդիպումը տեղի է ունեցել Ֆրիդրիխ Ալեքսանդրի անվան համալսարանի մանուկների և դեռահասների կլինիկայի տնօրեն բժշկական գիտությունների դոկտոր Ռաշերի հետ։ Էրլագենի միջուկային բժշկության ինստիտուտը, որտեղ եղել են մեր բժիշկները, մասնագիտացված է էնդոկրինոլոգիայի բնագավառում։ Այստեղ անցկացված քննարկումների արդյունքում նախաձեռնություն է առաջացել Վանաձորի բժշկական կենտրոնի էնդոկրին ծառայության բազայի հիման վրա ձևավորել բազմապրոֆիլ էնդոկրին բաժանմունք, որտեղ կհամատեղվեն թերապիան և վիրաբուժությունը։ Այդ նպատակով կվերապատրաստվեն բժշկական կենտրոնի բուժաշխատողները։ Ներկայումս բանակցություններ են տարվում ակադեմիական փոխանակումների գերմանական գործակալության հետ և բժիշկները լիահույս են, որ կազմակերպությունը կֆինանսավորի նախատեսվող ծրագրերը։ Մեզանից մանկական ծառայություն, բժիշկներ, բուժքույրեր գնան վերապատրաստվեն այնտեղ, ծանոթանան ինչպես բժշկության մակարդակին և աշճանին, այնպես էլ բուժսարքավորումների տիրապետմանը։ Էրլագենում հանդիպում է տեղի ունեցել աշխարհահռչակ Սիմենս կորպորացիայի վաճառքի գծով տնօրեն, ազգությամբ հայ, Արտաշես Ղազարյանի հետ։ Կորպորացիան զբաղվում է ժամանակակից բժշկական տեխնիկայի արտադրությամբ։ Բանակցությունների արդյունքում նա խոստացել է Վանաձորի բժշկական կենտրոնին ուղղված աջակցության ծրագիր մշակել և ներկայացնել ապրիլին Հայաստան կատարելի կայցի ընթացքում։ Համագործակցության պայմանավորվածություն է ձեռք բերվել Վյուրցբյուրգի Լյուդվիգ Թագավորի անվան համալսարանական կլինիկայի տնօրինության հետ։ Նախաձեռնություն կա ներդնել Հեռուստաբժշկության ինստիտուտը, որը կիրառելի է ամբողջ աշխարհում։
կատարում։ Մարկարյանը վստահ է, այս մեթոդը կտրուկ կբարձրացնի բուժսարայությունների որակը Վանաձորում։ Առաջիկա ամիսներին կլինիկայի մասնագետները կայցելեն մարս կենտրոն, համատեղ վիրահատություններ կատարելով տեղի մասնագետների հետ։ Fresenius News ընկերությունը Գերմանիայում հայտնի է հեմոդիալիզի ժամանակակից սարքավորումների արտադրությամբ։ Բանակցություններ են տարվել ընկերության տնօրինության հետ հետագայում Վանաձորի բժշկական կենտրոնի հեմոդիալիզի բաժանմունքը նոր սարքավորումներով հագեցնելու նպատակով։ Բժիշկների համոզմունքը մեկն է. Գերմանիա կատարած այցի արդյունքը շուտով տեսանելի է լինելու։ Համագործակցությունը շարունակական։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը 95 տարեկան է ոստիկանի մասնագիտական տոնիկապակցությամբ ոստիկանության Լոռու մարզային վարչությունն արդեն հաստրել է շնորհավորել ենթակա ստորաբաժանումների աշխատակիցներին։ Մարզի ղեկավարը եւս շնորհավորողների շարքում է։ Ոստիկանության Լոռու մարզային վարչության տոնական օրը սկսվում է վարչության բակում տեղադրված ծառայողական պարտականությունները կատարելու ընթացքում զոհված ոստիկանների հիշատակին նվիրված խաչքարի մոտ։ Տերսեպու արքեպիսկոպոս Չուլջանը կատարեց հոգեհանգստի կարգ, հնչեց հայր մերը։ Ոստիկանները 1 րոպե լռությամբ հարգեցին զոհերի հիշատակն ու ծաղիկներ դրեցին հուշակոթողին։ Ապա ոստիկաններն ու հյուրերը եղան Վանաձորի շախմատի դպրոցում, որ անցկացվել է ոստիկանության Լոռու մարզային վարչության արագ շախմատի բաց առաջնությունը։ Մրցանակային առաջին 3 տեղերը զբաղեցրած ոստիկանների պարգևատրումները կատարում են մարզի և քաղաքի ղեկավարներն ու ոստիկանության վարչության պետը։ Առաջնությունը պատշաճ մակարդակով կազմակերպելու և անցկացնելու համար մրցաշարի գլխավոր մրցավար Արշակ Ռամազյանը ևս շնորհակալագիր է ստանում։ Վերջին տարիներին որևէ մեկը չի կարող չտեսնել ոստիկանության մեջ կատարվող բոլոր բարեփոխումները, եւ այն ամենակարևոր մեզ համար խնդիրը, որ ոստիկանության դերը եւ նշանակությունը մեր ժողովրդի եւ մեզ բոլորիս համար բարձրանում է, եւ ես վստահ եմ, որ այն բարեփոխումները, որ ընթացքի մեջ են, անպայման առաջիկայում եւս տեսանելի կդառնան։ Ուզում եմ առիթից օգտվել եւ ի սրտե շնորհավորել մեր ոստիկաններին, ցանկանում եմ իրենց ամփորձանք ծառայություն։ Այստեղի տոնական օրվա մասնակիցները քայլեցին դեպի Վանաձորի Հովհանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոն, որտեղ տեղի ունեցավ օրվան նվիրված հանդիսավորնից։ Լոռու մարզային վարչության պետը խոսում է համակարգի ձեռքբերումներից։ Լոռու մարզի ոչ աշխատակիցները, ինչպես հայազգի շատ ծառակներ, հարկով մասնակցել են Արցախյան հրեսամարտին։ Շուրջ 300 աշխատակիցներ մասնակցել են Արցախյան պատերազմին, որից 3-ը պարտադրվել են քաղաքական պարգևներով, ցավոք 1-ը հետմահ։ Շատերը հրաշալի գրաշական մեդալներով եւ պատվոգրերով։ Ոստիկանը Լոռու մարզային վարչության ենթակապահի ծառայողներ բարձր պատասխան են կրում ոստիկանի բարձր կոչմանը եւ համազգեստը։ Բարեկեցություն են կատարում իրաց պարտականությունը մարզում հասարակական ամրապնդման հանցավորության դեմ պայքարում։ Ոստիկանի զենքը զգոնությունն է, սթափությունը, յուրաքանչյուր քաղաքացու նկատմամբ պատասխանատվության բարձր զգացումը։ Այս հատկանիշները կարևոր են լավ ծառայության համար։ Օրինակելի եւ անձնվեր ծառայության ճանապարհին շատերն ամենաթանկն են կորցրել։ Զոհված ոստիկանների ընտանիքներին դրամական աջակցություն է ցուցաբերվում, փոքրինչ թեթևացնելու համար նրանց հոգսը։ Կրծքանշաններ, պատվոգրեր, մեդալներ, շնորհակալագրեր ոստիկանության մարզային ստորաբաժանումների մի շարք բարեսիրտ աշխատակիցների, պաշտոնաթող ոստիկանների, հասարակական կարգի պահպանման ծառայությունները եւ գործառնային պարտականությունները պատասխանատվությամբ կատարելու հանցավորությունների դեմ մղվող պայքարում ակտիվ մասնակցության համար մարզի ղեկավարը եւս պարգեւատրում է օրվա հերոսներից մի քանիսին։ Աննա Պեչենևսկա, Արտակ Բրուտյան, Մարզպետանի ժամ։ Հաղորդման այս հատվածում համայնքային նորություններ։ Մեծ պարնի խնդիրներ, որ կարոտեն լուծման, մեծավանի զարգացման հեռանկարները, միջազգային կազմակերպություններն աջակցում են Լոռու գյուղերին, ՄԱԿ-ի զարգացման հիմնադրամ և Կարիտաս, գարնանացանի խնդիրներ, այրում գարգար, Լոռի ջրօգտագործողների ընկերությունն այն եզակիներից է, որ բացի ողորմման նպատակով ջրամատակարարումը իրականացնում է նաև հեկերի ու արտադրական ծառայությունների ջրամատակարարում և մշակութային անդրադարձ նկարչական ցուցահանդես Վանաձորում։ Այս և այլ մանրամասներ հաղորդման հետագա րոպեների։ Սպիտակի տարածաշրջանի մեծ պառնի գյուղում նախքան 88-ի երկրաշարժը գործում էր արդյունաբերական երկու ձեռնարկություն՝ արզենու բյուրեղապակու գործարանի մասնաճյուղը և կարի ֆաբրիկան։ Այսօր դրանցից ոչ մեկը չի գործում և պառնեցիներն իրենց ապրուստի միջոցները հայթայթում են հիմնականում հողագործությունից և անասնապահությունից։ 2150 բնակիչ ունեցող գյուղում համայնքապետարանի նոր շենք է կառուցվում։ Անհրաժեշտ 42 միլիոն դրամ ներդրվել է մարզպետարանի կողմից հրատապ ծրագրերի շրջանակներում։ Համայնքապետարանի նոր կառուցվող շենքը շահագործման պետք է հանձնվեր դեռնախորդ տարեվերջին։ Ձմեռային ամիսներին, սակայն, շինաշխատանքները դադարեցվեցին։ Հիմա շինարարները գործի են անցել, մնացել է միայն ներքին հարդարման աշխատանքներն ու տարածքի բարեկարգումը։ Մշակույթի տուն ունեն, սակայն երկրաշարժի հետևանքով վթարային դարձած շենքը վերականգնել այդպես էլ չի հաջողվում։ Համայնքապետը հաշվել է, եթե մոտ 200 միլիոն դրամ լինի, կարելի է ամրացնել շենքն ու այն գործող դարձնել։ Ունեցել ենք սպորտսմեններ, միլամ ունեցել ենք Եվրոպայի չեմպիոն, որը ստեղ պարապել է, Հովնան Աշխաթոյանը, բայց սոր տեղ չնենալու պատճառով
գյուղի բոլոր երեխաները, գյուղի երիտասարդությունը, լքումա գյուղի հեռանը։ Համայնքապետը գյուղի երեխաներին փողոցից կտրելու համար շաբաթը 3 անգամ մոտ 20 երեխայի տանում է Վանաձորի շախմատի դպրոց։ Երեխաների տեղափոխման հարցը ևս ինքն է հոգում։ Համայնքին կենտրոնում էլ մի փոքրիկ տնակ է տեղադրել, որտեղ ազատ ժամերին շախմատ են խաղում։ Համայնքի ամենացավոտ հարցը, սակայն, անբարեկարգ ճանապարհներն են։ Համայնքապետարանի միջոցով տարեկան 1 անգամ հարթեցումներ կատարվում են, բայց դա շատ կարճ ժամանակ է տևում։ Անձրևային եղանակների հետևանքով կրկին կոտրած աշտակի առաջ են կանգնում։ Հնարավորություն չունի գյուղապետարանը ճանապարհները վերանորոգելու։ Գոնի հաշվի առնելով շահառուների քանակը, գյուղի պահանջը, գյուղի այդ զարգացման հեռանկարներին ընդառաջել օգնելու պայմանները, գոնե կարողանան այս ճանապարհը հարցել ուծեն։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետարանի ժամ։ Մեծավան համայնքի Քարամյա ծրագրում նախատեսել են գյուղամիջյան ճանապարհների նորոգում, նախադպրոցական հաստատության պայմանների բարելավում, գյուղտեխնիկայի ձեռքբերում։ Վերջին գյուղտեխնիկան գյուղը ստացել է 1987 թվականին, եղած մեխանիզմներն ու տեխնիկան հնամաշ են։ Գյուղապետ Սերգեյ Վարդանյանն ասում է, որ վաղուց է եկել ժամանակը, որ գյուղապետարանը գյուղմեքենաների փոքրիկ տնտեսություն ունենա, որպեսզի հնարավոր լինի վերահսկել հողի մշակության գնային քաղաքականությունը։ Ներկա գներով հողի մշակության համար սահմանվող արժեքը շատ գյուղացիների համար մատչելի չէ։ Մեծավանը շուրջ 1600 հեկտար վարելահող ունի, սակայն գյուղտեխնիկայի բացակայության պայմանավորված մշակում է միայն 150 հեկտարը։ Այս տարի գյուղի ցանկատարությունները կավելանան ընդամենը 15 հեկտարով, ասում է գյուղապետը։ Տարվում ամբողջ մարզում շրջանը, որ մարդ շշում, ասենք 40-50 000 մենակ վարն են ասում, իսկ եթե գյուղապետարան ունենա այդպիսի տեխնիկա, մենք մեր մատչելի կներով տեխնիկան կունենանք։ Գյուղի Քարամյա զարգացման ծրագրով նախատեսվել է նաև ջրամատակարարման ներքին ցանցի հիմնանորոգում։ Այն կառուցվել է 80-ականներին և նորոգման կարիք ունի։ Համայնքի միջոցներից տարեկան 4 միլիոն դրամ հատկացվում է ներքին ցանցի նորոգման համար։ Նախորդ տարի գյուղամիջյան 4 կիլոմետր ջրագիծ են կառուցել, իսկ Հայ Ջրմուխ Կոյուղի Փակբաժնետիրական ընկերության կողմից առաջիկայում նորոգվելու է գյուղի մայր ջրագիծը։ Ներքին ցանցի ամբողջական նորոգման աշխատանքները կավարտվեն 2014 թվականին։ Գյուղն ունի 38 կիլոմետր խմելու ջրի ներքին ցանց, շուրջ 400 միլիոն դրամ է հարկավոր ամբողջ ցանցի նորոգման համար։ Մինչև 2035 թվականը գյուղի ներքին ցանցը կառավարման և շահագործման նպատակով հանձնվել է Հայ Ջրմուխ Կոյուղի ընկերությանը։ Ներքին ցանցի նորոգումից հետո գյուղը կունենա շուրջօրյա ջրամատակարարում։ Հիմա գյուղացիների 50%-ը օգտվում է Տաշիրի Ջրմուխ Կոյուղի ընկերության մատակարարած ջրից, մնացած գյուղացիներն օգտվում են աղբյուրներից, որի ջուրը առանձնատներ չի հասնում, բացի այդ չի մշակվում և հսկվում։ Մեր սարերից է գողջերը բավարարում են, դրա համար մեզ անհրաժեշտությունը կա և արվելու է, նախատեսվել է կառուցել, ևս ունենք 250 խորանարդ մետրանոցով կճը, օրական կարգավորման ճրամբար, և կառուցվել է 1000 տոնանոց, 1000 խորանարդոց, դրանով արդեն ամբողջ գյուղի ներքին ցանցը կմատակարարվի ջրով։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Հաղորդման այս ժամին համայնքային նորությունները մեկ տեսաշարով։ Թեև Լորոտի մանկապարտեզում գրանցված 25 երեխակը, սակայն 20-ն են կանոնավոր կերպով հաճախում։ Նախադպրոցական ուսումնական հաստատության տնօրենի խոսքով ծնողները, տեսնելով հաստատության պայմանները, հրաժարվում են իրենց երեխային այստեղ բերել։ Լորոտ համայնքի մանկապարտեզի ջրագծի և սանհանգույցի վերանորոգում ծրագրի միջոցով բարելավվեցին մանկապարտեզի շենքային պայմանները։ Վերջինիս իրագործման համար կառուցվել է 200 մետր ջրագիծը, անհրաժեշտ 50 մետր կոյուղին վերանորոգվել սանհանգույցը։ Օրերս կազմակերպվել է ջրագծի և սանհանգույցի վերանորոգում ծրագրի փակման արարողությունը։ Ծրագիրն իրականացրել է ՀԿ կենտրոն քաղաքացիական հասարակության զարգացման կազմակերպությունը ՄԱԿ-ի զարգացման ծրագրի ֆինանսավորմամբ։ Ծրագիրը սկսվել է նոյեմբեր ամսից, իրականացումը այսօր, այո, բարեբախտաբար տեսնում ենք արդյունքը։ Իհարկե գոհ ենք, նաև որոշակի աշխատանքներ կան, մաներ, որ պետք է դեռ վերջնականացվեն, բայց ընդհանուր առմամբ գոհ ենք և ուրախ ենք, որ տեսնում ենք երեխաներին մանկապարտեզում և պայմանները բարելավել են ու կարծում ավելի շատ երեխաներ կարողանան հաճախել։ Եղեգնուտ համայնքում անցյալ տարի մարզպետարանի ուսանդակությամբ, ինչպես նաև համայնքապետարանի ներդրումով 3.5 կիլոմետր ճանապարհ են խճապատել։
1999 թվականին գազիֆիկացվել է գյուղը։ Երկրաշարժից հետո կառուցված այս նորակառույց թաղամասը, սակայն, որտեղ 52 ընտանիք է բնակվում, դուրս մնաց ծրագրից։ Այդ կարևոր խնդրի լուծումը հնարավոր դարձավ դոնոր կազմակերպությունների աջակցությամբ։ Ծրագիրն իրականացրել է ՀԿ Կենտրոն Քաղաքացիական Հասարակության Զարգացման Հասարակական Կազմակերպությունը ՄԱԿ-ի զարգացման ծրագրի ֆինանսավորմամբ։ Սա մեծ օժանդակություն էր համայնքին։ Ծախսված 9 միլիոն դրամ գումարի 10%-ն էլ համայնքն է ներդրել։ Կառուցվել է 730 մետր երկարությամբ խողովակաշար, որը հնարավորություն կտա գազով ապահովել թաղամասի բնակիչներին։ Ծրագիրը կարևոր է նրանում, որ համայնքի կողմից նախապես մշակված հիմնախնդիրներից ելնելով ծրագրերը առաջարկվել են և ծրագրերի իրականացման և նախնական մշակման գործընթացում ակտիվ մասնակցություն է ունեցել համայնքը և թե բնակչության կողմից, թե համայնքապետարանի կողմից կատարվել են մի շարք աշխատանքներ, որոնք որ նպաստել են արդյունավետ իրականացմանը ողջ գործընթացի։ Կայտաս հիմնադրամի հետ իրականացված ծրագրերից ըստ գյուղացիների ամենաարդյունավետ ծրագիրը գյուղի նորաստեղծ ու անապահով ընտանիքներին թռչունների հատկացումն էր։ Սվերդլովի տեղանքը հարմար է հատկապես ջրային թռչունների բուծման համար։ Հրաչի Կայվազյանը Սվերդլովում Կարիտասի ներկայացուցիչն է։ Համայնքի ներկայացած ծրագրով անցյալ տարի գյուղին 30 հավ և 20 սակ հատկացվեց։ Տեղադրվեցին նաև ինկուբատորներ, ստացված 250 ճյուտերն էլ բաժանվեցին գյուղացիներին։ Դրա արդյունքում մի քանի ընտանիքներ թռչնաբուծական փոքրիկ տնտեսություններ են հիմնել։ Ծրագիրը շարունակություն կունենա նաև այս տարի, ասում է Հրաչի Կայվազյանը։ Կարիտաս հիմնադրամի օգնությամբ նախորդ տարի վերանորոգվել է խմելու ջրի ներքին ցանցի մի հատված։ Ուրուտ համայնքում տարեկան 12 միլիոն դրամ սեփական եկամուտ են նախատեսում հավաքագրել։ Սեփական եկամուտները հավաքագրվում են 50-60%-ով։ Գյուղի բյուջեն մեծ չէ և համայնքի սանիտարական խնդիրները լուծելու, աղբահանություն կազմակերպելու միջոցներ չկան։ Գյուղ մտնող կամրջի աջ ու ձախ կողմերում համատարած աղբ է, կենցաղային, շինարարական և գոմաղբ։ Գյուղացիներն աղբամեքենաներով տեղափոխում են գյուղի մուտքի մոտ և այրում այն հետքերը վերացնելու համար։ Գյուղում շաբաթօրյակներ չեն կազմակերպվում, սակայն գյուղապետարանի միջոցներով տարվա մեջ 1-2 անգամ կուտակված աղբը տեղափոխվում է։ Շարունակում ենք թողարկումը, Գարնանացան։ Այրում գյուղի մշակվող հողատարածքները 450 հեկտար են։ Նախորդ տարի 150 հեկտար աշնանացան ծորենի ցանքս է կատարվել գյուղում։ Հիմա Գարնան վարի աշխատանքներն են սկսված, որից հետո շուրջ 50 հեկտար գարու և հաճարի ցանքս կկատարվի։ Ներկայիս գյուղապետը մեծ Արյուն գյուղի նախկին մեխանիզատորներից է, ու թեև գյուղապետի պաշտոնում աշխատանքը ծանրաբեռնված է, ժամանակ է գտնում նաև իր սեփական տրակտորով վարել գյուղացիների հողերը։ Գյուղապետի կանխատեսումներով շուրջ 100 հեկտար էլ արևածաղիկ ու եգիպտացոր են կցանեն գյուղացիները, թեև շատերը չեն իրացրել նախորդ տարվա բերքը։ Պտղաբուծության վրա ենք ուզում զարգտանք, պտղաբուծությունը զարգացնենք, այգեգործությունը զարգացնենք։ Շուրջ 70 հեկտար հող արդեն վարել են ու նախապատրաստել ցանքսին։ 10 տոննի հայտ են ներկայացրել հող մշակողները, ես ներկայացրել եմ մարզպետարան։ Նախորդ գյուղատնտեսական տարին մեծ Արյուն գյուղում նպաստավոր չի եղել։ Ելնելով վարվող այս տարվա հողերի քանակից նկատվում է, որ գյուղացին չի հիասթափվել։ Ընդհակառակը գյուղում այս տարի անհատ հողագործների կողմից 2 նոր գյուղ տեխնիկա է ձեռք բերվել, թեև հիմա էլ անհրաժեշտ է խոտի մամլիջ մեքենա։ Մեծ Արյունի խաղողի այգիներում էլ էտի աշխատանքներն են սկսված։ Կարլեն Գաբրիելյանի խաղողի այգիների տեսակը սեղանի չէ, այդ պատճառով էլ շուկայում այն իրացնել հնարավոր չէ։ Վրացական այս տեսակը տեխնիկական է և բարձր շաքարայնության շնորհիվ հիանալի հումք է գինու և շամպայնի արտադրության համար։ Նախորդ տարի բերքի իրացնել չի հաջողվել։ Չենք կարողանում մեր ունեցվածքը արտահանենք, մեզ հնարավորություն չունենք այդ բոլոր անելու։ Եթե համաձայնություն կա բոլոր պետությունների միջև, կարողանանք սահմանը ոնց որ հարկավորն է անցնենք, ռեալիզացիան ենթարկենք Խոտորու, Սաստանը, մյուս երկրներում, մեր ունեցվածքը շատ հիանալի կապրենք։ Գյուղում նաև խոշոր հող օգտագործողներ կան, որտեղ աշխատում են Արյումի հողազուրկ գյուղացիները։ Այդպիսի մեծ տնտեսություններից մեկն օրինակ նախորդ տարի միայն հաճարի ցանքս է կատարել։ Համեմատած մյուս հատիկավոր մշակաբույսերի լավ բերք է ստացվել, իրացման խնդիր էլ չունեն։ Իրացումը կատարում է գյուղում, դե ոնց որ կերել են առնում, ոնց որ ասենք տան ուտելիք հելա գնում, տանում են, զտում են, տեղ կա ասենք տանում են, հրազան ընդեղ զտում են։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Գարնանացանը մարզում շուտով կավարտվի, տարածաշրջանների մեծ մասում կարտոֆիլի ցանքսն ավարտված է։ Մարզպետանի գյուղատնտեսության վարչությունն այս օրերին առավել շատ է լինում համայնքներում, հետևում է ինչպես պարարտանյութի ու սերմացուի պաշտպան ընթացքին, այնպես էլ գարնանացանի աշխատանքներին։
Կարկառում գարնանացանը բարեհաջող ավարտել են, չնայած այս տարի սովորականից քիչ են ցանել։ Գյուղն օգտվել է Գարուսել Մացուից, մեծ քանակությամբ արտանյութի հայտեր ներկացրել եւ արդեն ստացել է։ Էժան դիզվարելիքից օգտվելու հնարավորությունն էլ են օգտագործել։ Գյուղի երկու հակակարգտային կայաններն արդեն իրենց տեղում են, հողի մշակն էլ գյուղատնտեսական տարուց մեծ հյուսունի։ Կարտոշկա ենք ցանել 3000 մետր։ Մի հեկտարի չափ գարի եմ ցանել։ 2 հեկտար համարյա ծորեն եմ ցանել։ Ինձ թվում է, եթե աշխատենք, հողը լավ մշակենք, ինչ-որ արդյունք կստանանք, եթե չենք մշակում, չի լինի, պետք է աշխատենք, աշխատանք թափենք, ամեն ինչով գարի, կարտոշկա, ծորենով արելա, մեր հույս ունեմ, մենակ եղանակ եթե անի, արդեն մնում է սանից հետո եղանակ, ամեն բան նորմալ արել ենք, տեսնենք աշունքային ինչ կլինի։ Այն որ գարնանացան այլևս առաջվանը չէ, մի շարք պատճառներ ունի։ 1700 բնակիչ ունի գարգարը, բայց հիմա գյուղում քիչ են, ինչպես ամենուր այստեղ էլ այս սեզոնին աշխատող ձեռքի պակասը շատ է զգացվում։ Վարելահողերը գյուղում խոթարքների են վերածվել։ Սա էլ այսօրվա գյուղի տիպիկ խնդիր է, հողի աշխատանքներն այստեղ դժվարեցնում կամ գրեթե անհնար է դարձնում տեխնիկայի բացակայությունը։ Ամենաերիտասարդ տեխնիկան 20 տարեկան է, նորը թանկ է, հինն ու մաշվածն էլ գյուղի ծանր սևահողերի տակ չի աշխատում։ Սերմացուի ավելցուկը նույնպես լուրջ խնդիր է։ Հոլանդիայից բարձր գներով, ուրեմն 480-500 դրամով կիլոգրամի արժեքը սերման նյութ, մի տարի, երկու տարի հետո 80 դրամ, ասենք 100 դրամով չենք կարողանում իրացնել։ Անցած տարի առատ բերքի տարի իրացման խնդիր ունենք։ Շատ հաճախ լավ սերմերը, ուրեմն անասնակերի տեղ օգտագործում ենք։ Այսպիսով այդ կարտոֆիլագործությունը դառնում է քիչ եկամտաբեր ճյուղ, շատ քիչ եկամտաբեր ճյուղ, ու ոնց որ կրճատում է, գնալով ցանկերը կրճատում են։ Գյուղը փորձում է դիվերսիֆիկացնել գյուղատնտեսական արտադրությունը, ավանդական մշակաբույսերին զուգահեռ նաև բրոկոլին, բրյուսելյան կաղամների տեսականի են աճեցնում, որոնք չնայած մեծ ճանաչում չեն վայելում, բայց պահանջարկ ունեն։ Թումանյանի և Ստեփանավանի տարածաշրջաններում արդեն ավարտել են կարտոֆիլի ցանքը, ավելի քան 2500 հեկտար։ Այս տարածաշրջաններում ավարտվել է նաև պարարտանյութի բաշխումը, Սպիտակի տարածաշրջանը նոր է սկսում կարտոֆիլ ցանել։ Այս շաբաթ տեղ կհասնեն նաև այս տարածաշրջանի պարարտանյութի պարկերը։ Մենք կառավարության կողմից մաչելի գներով ստացել ենք, ժողովրդին բաժանել ենք, ուրեմն 9 համայնքի, որոնցից արդեն ցանված է, դա մոտ 1000 հեկտար այսօրվա դրությամբ մենք ունենք կառուցանք առած գառնացանի, դու հիմա շարունակում է Սպիտակի տարածաշրջանում դեռևս շարունակում է կառուցանքն էլ շարունակում, կարտոշկի ցանքը լա դեռ չեն սկսել։ Կառավարության կողմից սերմացուն էլ չի ուշացել, 43 տոննան տեղ է հասել եւ արդեն բաշխվել համայնքներում։ Արվուտի սերմացուն, մեկ էկ օրենգանի սերմացուն, եգիպտացորենի սերմացուն, դա որը որ կառավարության կողմից էլի մաչերի գներով մեզ տրված է, դա դեռ չենք ստացել, բայց երկու օրվա ընթացքում մենք հոստացել ենք, որ կստանանք, չենք ուշացնում, եթե մի 4-5 օրվա ընթացքում դաժե ստանանք, դա չի ուշանակ առնացանին։ Ինչպես մարզպետանի համապատասխան բաժինն է տեղեկացնում, այս ժամանակահատվածում գյուղացում պահանջները կատարված են, մնում է տարին բարենպաստ լինի, որ ինչ որ ցանեսային կհնձեր ժողովրդական խոսքը տեղին լինի։ Աննա Պեչենևսկայա, Հակոբ Արսենյան, մարզպետանի ժամ։ Հայաստանի Հանրապետությունում կա 44 ջրօգտագործողների միավորում, լորի ջրօգտագործողների միավորումն այն եզակիներից է, որ բացի ոռոգման նպատակով ջրամատակարարումը իրականացում է նաև հեկերի և արտադրական ձեռնարկությունների ջրամատակարարում։ Այսինքն ջրօգտագործողը տարեկան մինչև 90 միլիոն խորանարդ մետր ջուր է մղում ընկերության ջրանցքներով։ Լորու ջրօգտագործողների ընկերությունը ստեղծվել է 2004 թվականին, սակայն որպես ոռոգման ջրամատակարար կազմակերպություն գործում է դեռ խորհրդային միության տարիներից։ 2004 թվականին հողի սեփականատերերի կողմից ստեղծվել է այս կառույցը, որը ոռոգման ջուր է մատակարարում Լորու մարզի 22 համայնքի հողօգտագործողների։ Մինչև ոռոգման շրջանի սկսելը հողօգտագործողների կողմից ներկայացվում է հայտեր տվյալ տարվա պահանջվող ջրի քանակի վերաբերյալ։ Այդ հայտերով էլ ջրօգտագործողների ընկերությունում պլաններ են կազմում։ Մինչև ոռոգման շրջանի սկիզբը ոռոգման պայմանագրեր են կնքվում հողօգտագործողների հետ։ Թումանյան տարածաշրջան, այսինքն մինչև ճոճ կանա, հենց այնտեղ ավելի շուտ ենք սկսում։ Ներքևի կտորները մեխանիկական ջրերը ավելի շուտ է, քանի որ այնտեղ ավելի ցածրադիր գոտի է։
Լորի ջրը օգտագործողների ընկերությունը սպասարկում է Թումանյանի, Ստեփանավանի եւ Տաշիրի տարածաշրջանների համայնքների։ Ընդհանուր առմամբ շահագործում է ոռոգման ցանցի շուրջ 70 կիլոմետր միջտնտեսային համակարգ եւ 284 կիլոմետր ներտնտեսային համակարգ։ Օձունի ենթաշրջանում եւ Ստեփանավանի տարածաշրջանում մատակարարվող ոռոգման ջուրն ինքնահոս է, իսկ մեխանիկական եղանակով ջրամատակարարումը մեծ պրոբլեմներ է առաջացնում, ասում է Լորի ջրը օգտագործողների ընկերության գործադիր տնօրենը։ Պոմպերը 30-40 տարվա պոմպեն, արդեն բարոյապես մաշվել են, ինչքան էլ ներդրում ենք անեմ, ինչքան էլ վերանորոգում ենք, էլի ոռոգման սեզոնին խափանումները լմա, պրոբլեմները լմա։ Մեկ խորանարդ մետր ջրի ինքնարժեքը կազմում է 50-ից 60 դրամ, բայց գյուղացուց գանձվում է 11 դրամ։ Առաջացած ճեղքվածքը սուբսիդավորվում է, ասում է Սամվել Ապրեսյանը։ Այս տարի ջրի սակագնի փոփոխություններ չեն սպասվում։ Նախորդ տարի կառավարության կողմից ձեռնարկությունը ստացել է 40 միլիոն դրամ դոտացիա, իսկ այս տարվա համար 48 միլիոն դրամ է անհրաժեշտ, որպեսզի հիմնարկությունը տարին առանց պարտքերի փակի։ Հիմնականը այդ սուբսիդավորումը գնում է էներգիայի վճարման համար, գնում է միջտնտեսային այդ համակարգերի ընդհանուր վերանորոգումների համար։ Ոռոգման ներքին ցանցի մաշվածության պայմանավորված ջրի 30%-ի կորուստ է արձանագրվում։ 2002 թվականին ջրօգտագործող ընկերությունների մասին ընդունված օրենքի համաձայն միջտնտեսային ցանցերը 25 տարով հանձնվել են ջրօգտագործող ընկերություններին։ Ներտնային համակարգերը համայնքային սեփականություն են, որոնց վերականգնման և պահպանման համար լուրջ միջոցներ են հարկավոր։ Լորի ջրօգտագործողների ընկերության գործադիր տնօրենի խոսքով համայնքի կողմից և միջոցներով որևէ գյուղում ոռոգման ջրի ներքին ցանցի ռոկման աշխատանքներ չեն իրականացվել։ Չկա զարգացած գյուղատեսություն, եթե չունենա նորմալ ոռոգման համակարգ։ Սա աքսիոմա է։ Ու ես էլ օրինակը բերի, այն հողակտորները, որ նորմալ ոռոգման համակարգ կա, այդ հողերը լիարժեք մշակվում են, որտեղ չկա չեն մշակվում։ Լորիջոյի պոմպակայաններից երկուսն այժմ վերանորոգման ընթացքի մեջ են, մինչև ոռոգման շրջանի սկսելը վերանորոգումն ավարտված կլինի։ Պետական բյուջեից պոմպակայանների վերանորոգման համար այս տարի 12 միլիոն դրամ է հատկացվել։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Վանաձորի կերպարվեստի թանգարանում անցնող շաբաթ բացվեց երիտասարդ նկարիչ Արմեն Միկոյանի անհատական ցուցահանդեսը։ Ներաշխարհի ձայներ խորագրով ցուցահանդեսին ներկայացվել են բազմաժանր գործեր։ Արվեստագետին շնորհավորելու ողջունել են նկարիչներ, բարձրաստիճան այրեր։ Արմեն Միկոյանի Անդրանիկ անհատական ցուցահանդեսը հենց այնպես չէր Վանաձորում անցկացվում։ Ասում է ցուցահանդեսը հատկապես որ այն առաջինն է, կարևոր է որ հենց հայրենի քաղաքում լինի ու նախ համակաղակացիների դատին ներկայացվի։ Իր ծրագրերից ու նկարներից շատ խոսել չի սիրում, իսկ նկարները գնահատում է հետևյալ կերպ. Եթե նայողը նկարը չի զգում, ուրեմն նկարը չի ստացվել։ Ցուցահանդեսին ներկայացրել էր վերջին 2 տարում ստեղծած 35 գործեր։ Կտավի վրա արտացոլում է այն, ինչ այդ պահին զգում ու ապրում է։ Կարող եմ ասել, որ ամենամեծ ձեռքբերումը, որ ես համարում եմ իր համար, երբեք չի բավարարում ձեռքբերածով։ Այս կտավները դիտելիս առաջին բանը, որ տպավորում է քո մեջ, այն է, որ երիտասարդի համարձակություն արդարացված է, ասելիք ունի։ Այսօր կերպարվեստի աշխարհը բավականին աղտոտված և աղավաղված է, սակայն երևում է, որ նկարիչը ճիշտ ուղությամբ է գնում, պատանի նկարիչը, և համոզված ենք, որ տարիներ անց մենք տեսնելու ենք մի լուրջ անհատականության։ Ինձ համար մեծ հաճելի պահ էր ստեղծվել, որ կարողանում ենք տեսնել, որ երիտասարդությունը բավականին աճում է։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, համենայն բարի ձեզ։